Սիրելի հայրենակիցներ, բարելույս բոլորին։ Այսօր ձեզ հետ կցանկանամ ևս մեկ անգամ կիսվել, թե ինչպես կարելի է կաղամբը ճիշտ տարբերակով խաշել։ Ուրեմն այս անգամ ես կաղամբը կփորձեմ խաշել ձեր խորհուրդների հիման վրա։ Օրինակ, ես մեկ անգամ տեղադրել էի կաղամբ խաշելու տարբերակը ինձ համար, այդ տարբերակը շատ հարմար տարբերակ է։ Բայց կային մեր բաժանորդներից, որոնք շատ լավ խորհուրդներ են տվել, որոնք անպայման հաշվի առնելով կցանկանամ, որպեսզի փորձենք եւ հիմա այդ տարբերակով խաշենք։ Մեկնությունները ես կկաշտամ, շնորհակալություն կհայտնեմ բոլոր գրողներից, իդեպ շատ եմ սիրում, երբ որ տալիս են ճիշտ խորհուրդներ, ճիշտ խրատներ, որոնք մեզ բոլորիս օգուտներ է բերում։ Այնպես որ ոչ մեկս չենք կարող ասել, որ խոհանոցում կատարյալ ենք, ինչքան էլ սովորենք, ավելի ու ավելի շատ սովորելու կարիք ունենք, այնպես որ չենք դադարում սովորել եւ սովորեցնել։ Գրեք ձեր կարծիքները ամեն ժամանակ, որովհետև ցանկացած խելացի, իմաստուն, օգտակար կարծիք անչափ թանկ է ինձ համար։ Իսկ այժմ ես կարտամ խորհուրդները եւ այդ խորհուրդների հիման վրա խաշենք կաղամբը։ Ուրեմն այստեղ ինչ են գրել։ Չեմ ուզում, Կարինե Գրիգորյանն է գրել, չեմ ուզում, մտածեք, որ դիտողություն եմ անում, բայց կաղամբը պետք է խաշել բաց կապարիչով, քանի որ կաղամբը պարունակում է եթերային յուղեր, որոնք տաքանալից բացասական հատկություններ են ձեռք բերում։ Դրանից ազատվելու համար պետք է բաց կապարիչով կաթսայում եռացնել, որ գոլորշու հետ դուրս գա։ Ուրեմն, Կարինեն ինչ է մեզ խորհուրդ տվել, որից շատ խորին շնորհակալություն ենք հայտնում, նախ իշ շատ մեղմ խորհուրդ տալու ձևի համար, որովհետև մարդիկ կան, որ նույնիսկ խորհուրդ տալուց կարող են մարդկանց վիրավորել։ Դա նման է մի բանի, որ ինչ որ մեկին կարող ես տորթ նվիրել, շատ գեղեցիկ մատուցելով, կամ կարող ես այդ տորթը շպրդել մարդու դեմքին։ Կան խորհուրդներ, որ իրականում այսպես էր, բայց մեր բաժանորդներից շատերը կարողանում են ճիշտ, հարգալից, խելացի, իմաստուն խորհուրդներ տալ։ Նորից եմ հայտնում շնորհակալություն Կարինե Գրիգորյանից։ Հիմա Կարինե ջան, մենք կապարիչը բաց ենք եփելու կաղամբը։ Հաջորդ խորհուրդը կաշտամ։ Կներեք, Սոնյա Չեդիլյան։ Կներեք, եփած ջրի մեջ ավելի հարմար է։ Այս խորհրդից էլի են տվել շնորհակալություն Սոնյա ջան, ձեզանից էլ անչափ շնորհակալ եմ։ Էլի են այդ տեպի խորհուրդ տվել, նորից կարտամ։ Ուրեմն ես մեջտեղի այդ կոշտ մասը խորությամբ հանում եմ եւ դնում եմ տաք ջրի մեջ։ Տաք ջրի մեջ իրենք արդեն առանձնանում են, այսպես է անում։ Մեր Ջեմա Մխիթարյանը, ուրեմն մեջտեղից ինքը բացում է, այս տարբերակով եմ անելու այսօր, ինքը տեսնենք ջրի մեջ կառանձնանա, որպեսզի ձեր խորհուրդների հիման վրա այսօր խաշենք կաղամբը։ Հաջորդ խորհուրդը Ես միշտ այդպես եմ անում, գրել է Լենա Գրիգորյանը։ Ուրախ ենք ձեզ համար, Լենա ջան, որովհետև դուք էլ ընտրել եք այդ տարբերակը, ամեն մեկի տարբերակը, եթե արդյունքը շատ լավ է ստացվում, ուրեմն ճիշտ է։ Կարևորը վերջն է, ոչ թե սկիզբը։ Ուրեմն Ռիմա Աֆշարյանը, ամենալավ ու հեշտ կաղամբը անելու համար պետք է դնել եռման ջրի մեջ մի 10 րոպե եփել ու հեշտ հանգիստ լրիվ կլինի։ Ուրեմն Ռիման էլ խորհուրդ է տալիս եռման ջրի մեջ դնել։ Ես կաղամբը Մարետա Շալիկյանն է գրել, Մարետա Շալիկյան։ Ես թե Ծաղիկյան կամ Շալիկյան, չգիտեմ,
Շալիկյան երևի։ Ես կաղամբը կտրում եմ հորիզոնական վերևի մասը, ոչ եմ անում, իսկ ներքևի մասը տոլմա։ Սա էլ է տարբերակ, շատ շնորհակալություն ձեր կարծիքների համար։ Սիրելիներ, այս կան կարծիքներներ, որոնք իրականում ես ցանկանում եմ, որպեսզի ուշադրություն դարձնենք եւ կաղամբը խաշենք իրենց ասած տարբերակով։ Մեկն էլ կար, որ հիշում եմ, ոնց որ չտեսա, ասում էր մեկ ճաշի կդալ աղենք լցնում եւ կաղամբը տեղադրում ենք մեջը։ Նայենք եթե գտնեմ, դա էլ լավ, ինչևէ չեմ կարող դա գտնել, բայց այդպիսի մեկնություն էլ կար, որ գրել էին, որ մի ճաշի կդալ աղեն լցնում եւ դնում են երման ջրի մեջ։ Ուրեմն այսպիսով կփորձենք այդ տարբերակով։ Հիմա կացարում ես գազօջախին ջուրը դրել եմ եռալու, հիմա ինչ ենք անում։ Այսպես ձեր տված խորհուրդներով մեջտեղից կտրում ենք կոթը, առանձնացում ենք կամ պտղակոտը երևի ավելի ճիշտ եւ դուրս ենք բերում։ Ես ասեմ, որ այս տարբերակով ինչով է ճիշտ, կաղամբները մեծ փոքր են։ Այսօրվա մեր կաղամբները խոշոր չեն։ Եվ եթե կաղամբները խոշոր չեն, ես մտածում եմ, որ այս տարբերակը անել ավելի հեշտ կլինի, որովհետեւ իրենք կհասցնեն եպել, բայց կան մեր սիրելի խոհարար կանանցից, որ գտնում են, որ մեծ տարբերակով էլ, եթե այս տարբերակով խաշեն, մեծ կաղամբով, էլի կեպվեն եւ կբացվեն ջրում։ Այսպես արեցինք, հաջորդն էլ կանենք, ինձ համար էլ այս տարբերակ ասեմ նորություն, այս տարբերակով երբևէ չեմ խաշել, բայց ոչինչ, ամեն ինչն էլ անելով ենք բոլորս էլ սովորում, այսպես, սրանք արեցինք արդեն, մնում է մեր ջուրը եռա և ավելացնենք ջրին մեկ ճաշի գդալ աղ։ Հիմա աշտեին գազօջախին դրված է ջուրը, լույսը միացնենք, ուրեմն եթե օտատար ունենք, քանի որ մենք պետք է խաշենք բաց կաթսայի մեջ, ինչպես մեր բաժանորդներից մեկն էր բացատրել շատ պարզ պատճառներով, ուրեմն եթե ունենք օտատար, կարող ենք միացնել օտատարը, որպեսզի ամբողջ տունը չգոլորշիով պատվի։ Ուրեմն հիմա արդեն ավելացնեմ մեկ ճաշի գդալ աղը, հիմա մի հատ երգը կա և կտեղափոխենք կաղամբները մեջը։ Արդեն քանի որ հողը բարձրանում է, կարող ենք միացնել օտատարը։ Ուրեմն մինչև եռալը կարող ենք կապարիչ դնել, որպեսզի ինքը ավելի շուտ եռա, իսկ երբ որ եռած, արդեն կապարիչից կազատվենք և կտեղափոխենք կաղամբները մեջը։ Հիմա արդեն մեր ջուրը սկսեց եռալ, կարող ենք տեղափոխել կաղամբները մեջը։ Էնպես անենք, որ ինքը ամբողջությամբ մխրճվի մեջը, որ լավ եփվի և կաղամբ, ինչպես մեր բաժանորդներից են ասում, բացվի հենց տապությունից։ Եվ ինչպես բացադրեց մեր բաժանորդներից Մարիամ Գրիգորյանը, նորից եմ կրկնում, քանի որ կաղամբը իր մեջ պարունակում է եթերային յուղեր, և եթերային յուղերը տաքանալիս կարող են վատ ազդեցություն առաջ բերել կամ կարող են թունավորումներ թեկուզ առաջացնել, դրա համար, որպեսզի այդ եթերային յուղերը դուրս գան, հարկավոր է, որպեսզի բաց կապարիչով այն եռացնենք, որպեսզի գոլորշու հետ դուրս գա։ Երևի ճիշտ հասկացա ու բացատրեցի, չէ՞ Մարիամ Գրիգորյան, եթե լսում եք, ապա կարող եք արձագանքել մեկնությունների մեջ, այսպիսով օտատարը միացնում ենք, եթե ունենք օտատար, որպեսզի գոլորշին արդեն եփելու ընթացքում բարձրանա։ Եվ
Եփում ենք 10 րոպե, ինչպես նշել էր մեր բաժանորդներից Ռիմա Ավշարյանը։ Այսպիսով եփում ենք 10 րոպե։ Հիմա, ինչպես օրինակ կարտոֆիլ կա շուտ եւ փողե, կարտոֆիլ կա ուշ եւ փողե, կաղամ կա շուտ եւ փողե, կաղամ կա ուշ եւ փողե։ Հիմա տեսնենք, սա օրինակ 3 հատ տարբեր կաղամներ ենք դրել։ Օրինակ ես փորձում եմ 10 րոպեից ավելացել է, այս մեկը շատ լավ եփել, ինչից կհասկանանք։ Եթե պադարակաղը մեջը կմտցնես, ինքը հեշտությամբ կմտնի եւ փափուկի, ուրեմն արդեն կաղամը պատրաստ է, տեսեք։ Իսկ եթե դժվարությամբ կմտնի, ուրեմն կաղամը դեռ չի հասել։ Օրինակ, այստեղ դժվարությամբ է մտնում, դեռ չի հասցրել եփվել, տեսեք։ Այսպես պահեմ, որ բոլորդ էլ տեսնեք։ Սա դժվարությամբ է մտնում։ Այն մեկը փոքր էր ավելի արագ եփվեց։ Այսինքն, այստեղ ինչքան որ հասկանում ենք, ոչ թե րոպեն է որոշողը, այլ եփված լինելը։ Եթե եփվել է, ապա շուտ դուրս ենք բերում։ Եթե չէ, թողնում ենք, որպեսզի մի փոքր ավելի շատ եփվի։ Հիմա ուղղակի ես ուզում եմ, որպեսզի տեսնենք, թե մեր բաժանորդների տված խորհուրդները որոնք են ավելի ու ավելի շատ օգտակար մեզ համար։ Փորձեր ենք անում միասին, սիրելիներ։ Էս էլ լավ չի եփվել, նորից թողնում ենք եփվի։ Տեսեք, օրինակ, այս արտաքին շերտը ինքը արդեն շատ լավ եփված է։ Կարող ենք դուրս բերել թեշտիկները, որպեսզի ավելի շատ չեփվեն ու չլղկվեն, այսպես։ Ահա։ Սրանք հանեմ, թող մեջը եփվի, որովհետև ինչքան որ տեսնում եմ, վրան եփվել է, մեջը չի բացվել, շատ միգուցե ես լավ մեջտեղը չեմ բացել, դրա համար չի բացվում, չգիտեմ, ամեն դեպքում այս կողքիններն են լավ կդրված, բայց չեմ բացվել։ Միգուցե կաղամբի որակից էլ է, չգիտեմ, ամեն դեպքում փորձում ենք, որպեսզի գտնենք այն արդյունքը, որը մեզ բոլորիս ավելի արդյունավետ կլինի։ Այս թեփտիկները արդեն եփվել են, դուրս եմ բերում։ Հատիկ, այս տարբերակը շատ լավ է դուրս է գալիս։ Փոքրացնենք, որ մեջը լավ եփվի մյուսի ևս։ Չէ, դեռ շատ չոր է մեջը։ Թեփտիկներն էլ բաժանվում են արդեն, քիչ-քիչ բաժանվում, առանձնանում են։ Պարզապես մի բան էլ կա, որը նկատել եմ, սիրելիներ, շատ մանրամասնորեն այսօր ես խոսում, զրուցում եմ ձեզ հետ, որովհետև ցանկացած գործի մանրամասնությունները ինչքան ավելի լավ հասկանանք ու ճանաչենք, մեր խոհանոցում արդյունքը ավելի գերազանց կլինի։ Դրա համար ես ամեն ինչի մեջ աշխատում եմ ստանալ իմ տարբերակս։ Ինչ էլ որ ասեն, միևնույն է, ես փորձում եմ իմ տարբերակսել, գտնել իմ տարբերակս անել, որովհետև ինչպես մարդիկ են տարբեր, այնպես էլ ամեն մեկիս կերակրած տեսակը նույն բաղադրատոմսով պատրաստում ենք ամեն մեկիս մոտ տարբեր է ստացվում։ Ուրեմն մի բան էլ նկատեցի, տեսեք, կաղամբը եթե ինքը մենակ լիներ, այս մեկը լիներ, ինքը ավելի ազատ կեփվի ու ավելի լավ կարող է թեշտիկները բացվել, բայց ոչինչ։ Այս տարբերակով էլ կարող ենք եփել, որովհետև այս տարբերակով էլ կեփվի թեշտիկները չբացվեն էլ միևնույն է, արդեն հնարավորություն կընձեռվի, որպեսզի իրենք ներսով բացվեն, հետո դուրս կբերենք։ Ահա։ Այս մեկը, օրինակ սա մեծ էր, այս մյուսից սա ավելի ուշ է եփվում։ Այս մեծը արդեն սկսեց մեջտեղը փափկել, սա դեռ շատ չոր է։ Ան վրայից էլ որ նայեք, ինքը սպիտակ է, երբ որ եփվում է, ինքը դառնում է դեղնավուն։ Փափկում ու թափանցիկ է դառնում, բայց դեռ սա, ինչպես տեսնում եք, լավ չի եփվել։ Իսկ սա, որը ավելի մեծ է, տեսեք, ինքը թեշտիկներ բավական վրայից շատ եմ հանել, բավականին լավ եփվել է։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, արդեն դուրս կբերեմ ամբողջությամբ կաղամբը և կարճ կվերջացնենք այս տեսանյութը
իր վերջնական ավարտով միասին։ Սիրելիներ, ահա, եւ մեր թեշտիկները այսպիսին են, պատրաստ են։ Շատ լավ իրենք բացվում են, թերթակ են, երևում է քոլոշին բարձրանում է, այսպես։ Շատ լավ առանձնանում են, բայց ասեմ, որ հավասարաչափ չեն եփվել։ Այս մեջտեղը, եթե դուք էլ նկատում եք, ինքը թափանցիկ չի դարձել։ Հավասարաչափ չի եփվել, ու մի փոքր հում է մնացել։ Իսկ երբ որ հում է մնում, սա նշանակում է, որ կաղամբը փաթաթելիս կարող են կոտրվել։ Այդ կաղամբը, երբ որ միսը աշտեն մեջը տեղադրում ենք, փաթաթում ենք, կարող է կաղամբը կոտրվել։ Մի խոսքով, սիրելիներ, ասեմ, որ շատ շնորհակալ եմ, շատ լավ բացվում է, տեսեք, ինքը իրականում շատ լավ բացվում է, բայց ավելի ճիշտ ես եմ գտնում, որ իմ առաջին առաջարկածս տարբերակը ավելի ճիշտ կլինի արդյունքը, որովհետև հավասարաչափ կխաշվի, բայց այս արդյունքն էլ պատկերացրեք, որ ինձ չափազանց շատ դուր եկավ։ Պատրաստեք այս տարբերակով, էլի, երբ որ այսպիսի թփեր կստանաք, արդեն կկիսեք, ինչպես կցանկանաք, ինչպես ես մյուս տեսանյութում եմ տեղադրել։ Մյուս տեսանյութը, թե ինչպես կարելի է կաղամբը խաշել, ես կտեղադրեմ սիլկան տեսանյութի, այս տեսանյութի ներքևում, որպեսզի դիտեք։ Այնպես որ այս երկու տարբերակն են ինձ դուր եկավ։ Պարզապես չգիտեմ, նորից եմ կարծում, որ սրա մեջտեղից հետ շատ լավ եփվել է։ Լավ է, ամեն ինչ լավ է, դուք գրեք ձեր կարծիքը, ավելի լավ կլինի, թե ոչ տարբերակն է ավելի հարմար, կամ ընտրեք ձեր տարբերակը։ Մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, միացեք մեր քննարկումներին, որպեսզի մենք ավելի լավ, ավելի գերազանց արդյունքներ ստանանք, մեկս մյուսիս հետ մեր կարծիքները բաժնեկցելով։